ըսացիք որ ասվեց աչքի դիմաց աչք ատամի դիմաց ատամ բայց ես ես ասում եմ ճարի մի հակարակեք խստությամ գրվեց այդ պատվիրանը ըստ արաքյալի օրենքաբարությունը առաջ բերում բայց ոչ մի մեզ աչքը փորել կամ ատամները ջարդել հራምայելով այլ եթե վրեժխնդրության պատճառով ոըը պիտի չխնայի ընկերոջ այդ պատվիրանը խափանում է գործի ավելի մեծ հանդգնությունը որովհետև ըստ մովսիսական օրենքի ինչպես որ Արիոնը Արիան բեկավում այդպես էլ մեկի կողմից վնասված անդամների փակասությունը ուրիշի համապատասխան անդամներով է հատոցվում բայց քանի որ սկզբում ճշկորտեն էին դատում այդ պատճառով սահացվեց իսկ երբ օրենքի ճշկգրտությունը վերջ կտավ մեր մարմնի պատճառով դկարանալով ինչպես ասում է 아راكյալը եկավ հասար ողորմության օրենքը ինչպես եւ ասում է դերը Բայց ես դես ասում եմ Չարին մի հակարակեք Չի ասում եղբորը այլ Չարին որբեզի հասկացնի որ նրա դերդման վե եղբայրը անորեն գործ յան դգնում կատարել Ոստի սրան քաջա տղยาก արաքյալը ասում է մի հաղթվիր Չարից այլ բարութիամ հաղթիր Չարին Եթե չարացած ընկերդ վնաս հասցրեց քեզ եւ դու նրա վրա հարցակվելու փոխարեն ես հատուցում նրան հավասար եւ դու չարաչար։ Իսկ եթե ներես դրանով նրան էլ կհանդարտեցնես։ Բայց եթե մեկը ասի թե չարինք պետք է հակարակել։ կպատասխանենք որ հակարակել պետք է։ Սակայն այլ կերպ։ Ընկերոջ համար սեփական անձը չարչարանքի մատնելով։ Ինչպես որ ողոցնել մարմին ներժշում։ Եվ դրանով խոցոտում ախոյանին ով անն պատակ չեր մարտնջում այլ կարևոր բաներին վնաս հասցնելու նպատակով իսկ եթե վիրավորանքի դիմաց վիրավորում ես դա չարիտեմ հակարակություն չէ այլ նրա հետ միաբանություն որովհետև ընկերոջդ կրկրելով չարը վիրավորեց քես քես զայրացնելով էլ անջեց նրան իսկ ինքը երկուսից միջև բանցալով իրեն հաղթող արճագեց Ալիյա թե մեգա ապտակ հասցնի աճ այդիդ նաև մյուսը բարձեր նրան Տերը այս օկտակար խրատը հաջողությամբ մատուցում է երկու կողմինel որովհետև եթե հարվածողը ապտակացին տեսնում այնպեսի խոնարհությամբ դաստիրակված որ թշնամանքը ոչինչը համարում արագորեն զգաստանում է թե կուզզանիցել վայրենան միտլինի եւ երբեք մյուս այդինել ապտակ չի կամենադալ այլ արաչինի համար եւս կմեղադրի իրեն իսկ ապտակվածը թող չկարծվի թե հարկադրված է համբերուն այլ երկրորդ այդն եմ ածում թող նրա համբերատարությունը կամաոր ճանաչվի եւ թող ճերեվա թե արաչին հարվածի համար աշտանում է բայց այս պատվերով Տերը սովորեցնում է առանց ողակալության ընդունել ոչ միայն ապտակը այլ եւ բոլոր դժնամանքները այլաբանորեն Կանիորցն օդը բանավոր խոսքի գործիք է։ Եթե մեկը իբրև ընտես վարթապետություն խոսքով սпасավորի շատերին ժողովրդի օկտի համար։ Եվ չար անձանցից մեկը անարքի խոսքը քարոզողին՝ դգետու գյուհացի կոչելով, ինչպես Պողոսին, թող ուսուցանողը քարոզությունը չդադարեցնի, այլ իր վարթապետությունը դարձял առաջտանի գիտությամբ եւ արքի օժանդակությամբ հանդերձ։ Ինչպես բարձenum էր Պողոսը տապետրոսկով տ գեդեմ մաթվոց գիտությամբ իսկ ինչ է նշանակում աչը այս խոսքում նշանակում է անչափ հնազանդություն որովհետև եթե մեկը աչին համբերեց ապա ձախին էլ արավել բայց տգմարներին թվում է թե այլաբանորեն աչը խոսքերը պճնելն ու ճորոմաբանությամբ խոսելն է սակայն դերը ոչ թե ձախը ասաց մատուցիր նրան այլ միուսա որովհետև աչը իրականում մտքի գիտությունն է ինչպես փոգոսինը եւ ոչ թե վերջախոսությունը ինչպես արիստոտելինը յերեթե մեկը կամենում է բեռնադատել եւ շապիկը քթղել թող նրան այդ բաժկոնը դերեկ ամենում է որ անոխակալ ու կատարյալ լինենք ոչ միայն հարվածվելիս այլ եւ ունեցածքից ու հակոստից զրկվելիս բայց դես որ չի ասում թե ինչ մարդ էլ պատահի նրա հետ այդպես վարվիր Ալովոր Բեռնադատի քեստանի ատիան եւ նեղություն պատճարի իսկ խոսքը ինձ տվում է այդ հարկմանիչների կամ գրիչների կողմից սխալը կազմված որովհետեւ բաճկոնը վրայի հակուսն է իսկ շապիկը տակի ինչպես ասում է Ղոգասը եւ ով բաճկոնը տանում է կողwraից մի արքելիր հանել եւ շապիկը եւ կամ սրանով տերը ավելի մեծ համբերություն է սովորեցնում Եթե մեկը վրայի հակոստը չի հավանում, այլ հակառակվելու համար տակին է հանում, դրանևս համբերիր։ Կամ էլ տակինը աւերի մակուր է լինում, դրա համար է այն հանել կամ ցողը քեզ նեղություն պատճարում։ Իսկ ովքեր վիճելով ընդիմանում են, թե ինչ է, մեર્ક պիտի շրջենք, նրանց ասենք՝ «Նախ, եթե մեր կամքով հնազանդվենք այս օրենքին, բնավ չենք մեր կանա» որովհետև իբրև ጢրոջ հրամանով եղած պահպանություն աղնո երկյուղը կընկնեին բռնություն գործադրուղի վրա եւ նա չեր մտենում ես ուր մնաց թե համարձակվեր մերկացնել կամ էլ բաճկոնով կբավարարվեր երկրորդ եթե անքան պատահեր այնպիսի գազանաբարով նեկա որ այդքանը հանդգներ գործեր ապա կգտնվեին շատեր ովքեր այսպիսի սկոն մարդուն ոչ մի են հակոստով Այլև ընծ մարմնով գծած էին։ Ինչպես Հովսեփն ու Նիկոդեմոսը ጢրոջ մարմինը եւ հավատացյալները վկաներին էին ծածկում։ Եվ երրորդ. Եթե նույնիսկ քար գլինի մերկ շրջել, ամոչ չբնավ։ Քանի որ Ադամը մերկ է շրջում ու չերամաճում։ Եսային նույնպես մերկ էր ու բոգոտն։ Մարկոսն էլ մեմի կտակով էր ծածկվել, որը բռնվելիս թողեց ու մերկ փախավ։ Եր پهողոցն էl բարձenum է մերքենք շրջում որով հետև սագովեստի պատճառը եւ ոչ թե པարսավանկի ասես երկราวորը ամբողջապես արհամարելով տընչում են երկնային կյանքը որը ծածկվելու եւ այլ կարիքներ հոգալու պետք չկա այլ աբանորեն երկու տեսակ կյանք կա հոգեվոր եւ մարմնավոր որոնք ասես ծածկում են մեզ ինչպես հակոստը մարմինը հետևաբար դեր ասում է Եթե մեքը քեզնից խլում է վերևինը, որը տերը բաժկոն է կոչում։ Այսինքն հասկում եկայթակղվել հոգենքի երևացող վարկով, ինչպես հեղին Աննայի աղոտքով, քանի որ նրան շարագունած տեսավ եւ կարծեց թե հրփաց է։ Ապա թող նրան նաեւ տակի շապիկը։ Այսինքն arachnութուններ այդ բացահայտիր ու ցույց տուր նրան, որբեզի գայթակղվածը նորից շինվի, ինչպես որ Աննան հայտնեց։ Աստղ ջեր սիրով եմ հարփած ու վշտով համակված եւ ոչ թե գինով ինչպես կարծում ես որ իմանալով հեղին որ նախ կնադատել էր օրնեց նրան բայց ըստ այս խոսքի կազմության կարելի այսպես հասկանալ այս այլաբանությունը ասում է ով կամենում է շապիկը կթղել թող նրա նայե աչքոնած այսինքն եթե մեկը ճանոյում է քո ներքին խորութները հապշտակել և գցել հավատի ուրացության եւ ամաքոր գործերի զազրության մեջ թող նրան արտաքին հագուստը մառնավոր ունեցվածքը հարստությունը դ, եւ անգամ մարմինը եւ հոգիտ ու քո ներքին հարստությունը անկապուտ կը բահես եւ ովքես անտեղի տանի մի մղոն նրա հետ երկուսն էլ կնա հանդերպես սովորեցնում է որ պատճառ չդանք նրանց ովքեր պատճառ են փնտրում ըստ առաքելի եթե հնարավոր է բոլոր մարդկանց հետ խաղություն պահեք որպես իթերևս այլափարներին շահենք դրա համար է երկարեցնում է չարչարանքը համբերել տալով ոչ մեայն ապտակվելուն ու մերկացվելուն այլև եթե հակարակորթը անգամ չարչարելով մարշեցնի մարմինը այնэл իզուր ինչպես որ ասում է անտեղի տանի այսինքն նեղի քաշքշի ուսերիտ բեր դնելով տանի իսկ մղոնը ֆարսանգն է որը ոմանք մի դիընթաց են համարում ոմանք զայնահաս ոմանք կարենքեց ոմանք էլ նետածիկ բայց ճիշտը ասպարեսն է որը 12000 քայլն է ըստ երկրաչափական գիտության Որևան ասում է Եթե մեկը քեզ մի մղոն տանի դու նրա հետ երկուսն էլ գնա եւ քո հնազանդությունը տեսնելով նա արաք ուղությամ գա բայց այս հնազանդությունը տերի մի այմարնական տանջանքների համար է պահանջում եւ ոչ թե հավատքի որովհետեւ եթե հավատքի համար լինի բռնադատությունը եւ կամ ամ մաքուր գործի այդ ժամանակ հարկավոր է բողոքել եստուն առավելը պետքնազանձվել քան մարդկանց